Արմավիրի մարզում շարունակվում է խաղողի ավարտվել է կարտոֆիլի մասսայական բերքահավաքը։ Առանձնացնելով խաղողն ու կարտոֆիլը պետք է նկատենք, որ երկուսի դեպքում էլ խնդիրը բուժանյութն է։ Միայն թե մի դեպքում թունաքիմիկատը կա, բայց անորակ է, մյուսի դեպքում համապատասխան թունաքիմիկատ չկա։ Սկսենք խաղողից։ Բերքն առատ է տեսքը վաճառքի համար հարմարեցված։ Ինչու հարմարեցված, որովհետև շուկայի համար հավաքած խաղողը ենթարկվում է հատուկ մշակության։ Այն է հեռացնել վնասված կամ ինչպես գյուղացին է ասում, փչացած հատիկները բերել նորմալ տեսքի, ապա հանել վաճառքի։ Հիմա հասկանանք, թե ինչու է փչանում խաղողի հատիկները։ Փշատավանցի Հովանես խաղողի մշակության բոլոր գաղտնիքներին ու ձևերին տիրապետում է, վստահեցնում է, դեռ մանկուց է հմտացել խաղողագործության մեջ։ Ասում է, առատ բերք ստանալու բոլոր նախապայմանները ստեղծում է ժամանակին այգին ծածկում, բացում, ետում, ոռոգում, պարարտացնում ու բուժում։ Հենց վերջինն էլ գլխավոր պատճառն է խաղողի նեղման համար։ Ըստ Հովանեսի, խաղողի այգիներում տարածված հիվանդության այն է, որթերի դեմ պայքարելու բոլոր միջոցառումներն իրականացրել է։ Եթե պետք է շաբաթական մեկ բուժում, ապա ինքը 3 բուժում է կատարել, բայց օգուտ չի տվել։ Թունաքիմիկատն է անորակ եղել, այլ բացատրություն երևույթին չի կարող տալ Հովանեսը։ Ահեսա, որթերը մեջն են, որ չենք կարող բուժենք, ոչ մի բուժանույթ նորմալ չկա։ Շաբաթ 3 անգամ սրսկում ենք, չի օգնում։ Թույլ տվեք, թող ռուսական բուժանույթերը գան, ահես են, որթերը, խնդրեմ, նայեք, որ համոզվեք։ Ոչ մի բուժանույթ չի օգնում։ Այդ մեր ծախածը տալիս ենք բուժանույթի, ուրիշ ոչ մի բան, մեկ էլ պարարտանույթի։ Այսինքն անորակա բուժանույթ է։ Անորակա, ոչ մի որակ չկա մեջ, սրսկես, ինչ որ մի բան չի փոխում։ Դո Եշայա ինչ թույն են բերում, ում ձեռից, որտեղից, Հայաստանում են սարքում, թե որ երկրում, այդ էլ ես տեղյակ չեմ։ Հովանեսն ասում է, որ բուժանյութի նկատմամբ վերահսկողություն պետք է սահմանվի, իսկ վերահսկող մարմին որպես այդպիսին չգիտի։ Թունաքիմիկատը ձեռք է բերում մասնավորից, իսկ ետ վերադարձնելու կամ արդյունքը չտեսնելուց հետո պահանջ ներկայացնելու ոչ մի իրավական հիմք չի ունենում։ Մասնավորն էլ որևէ պարտավորություն չունի, ասում է, թե ինքն էլ մեկ ուրիշից է գնել ու որակի մասին երաշխիք չի տվել։ Հովանեսն էլ լռում է ու իրականության հետ համակերպվում, իսկ իրականությունը նրա կրած վնասն է, որը հասցրել են որթերն ու հաստատակամ մնացել այգում։ Բացի խաղողից, այս տարի օրակարգային խնդիր էր նաև կարտոֆիլի ցեցի տարածման հարցը։ Կարտոֆիլի մշակությամբ զբաղվողների բախտն էլ չբերեց, ցեցը մտավ դաշտ ու չհեռացավ։ Որոշեց ու ոչնչացրեց գյուղացու սպասվող բերքի ուղիղ կեսը։ Ջրառաթամայնքում առաջին անգամ չէր, որ ֆերմերները կարտոֆիլագործությամբ էին զբաղվում։ Այստեղ միշտ ու մեծ չափերի հասնող կարտոֆիլի ցանկատարածություններ են եղել, բայց արիուտես այս տարի նրանք էլ հիվանդությունից գլուխ չեն հանել ու կարտոֆիլի բերքի մեծ կորուստ են արձանագրել։ Պատճառը, ինչպես և խաղողինը, նույնն է՝ բուժանյութ։ Տարբերությունն այն է, որ խաղողի դեպքում բուժանյութ կա, որակ չկա, կարտոֆիլի դեպքում համապատասխան բուժանյութ չկա։ Ենթադրաբար կամ համապատասխանաբար, կամ որ ավելի ճիշտ է, փոխարինաբար տարատեսակ բուժանյութերով ցեցի դեմ պայքարն էլ անարդյունք է եղել։ Համապատասխան թունաքիմիկատներ ներմուծեն, որ դրա դեմն առնվի։ Տվյալ ցեցի բուժանյութը չկա առայժմ, ոչ ոք չի բանանում, գարանտիա տալի, որ դա ինչ որ օգնում է դրան։ Ոչ մեկն էլ չի մտածում այդ մասին։ Էդի որ մի քիչ ուշացնես բերքահավաքը, լրիվ վարիա գնում։ Փչանում ամբողջությամբ։ Հիմա մարդիկ մտածում են, կամ մեկը կամ համապատասխան կառույցը, որը կարող է, պետք է կամ պարտավոր է վերահսկել բուժանյութի որակը, զբաղվել համապատասխան բուժանյութերի ապահովմամբ ու անհանգստանալ գյուղատնտեսական մթերքների արտադրության համար։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանը չունի գյուղացին, բայց տպավորիչ ձևակերպմամբ ունի գյուղատնտեսության նախարարությունը։ Այն է, բերքատվությունը բարձր է, նախորդ տարվանից ավելին է, այսքան աճ կա, այսքան իրացում, իրացման հետ կապված խնդիր չկա, շուկան բաց է, գյուղացու համար բոլոր պայմանները ստեղծված և ամենավերջում գյուղացու կողքին են, գյուղացու հոգսով մտահոգված, արտադրանքով անհանգստացած։ Սա խաղողագործ Հովանեսի կարծիքն է, ով վստահ է, քանի դեռ այս օրինակ մեկնաբանությունները շարունակվում են, ինքն իր տեսակետի մեջ համոզվում է։ Գյուղացին սենց է կմնա, էլի։ Անթրաշ, բոբիկ, անոթի, շո։ Մշակության մեջ ներդրած ծախսերից Հովանեսը չի դժգոհում, ասում է, պետք է ծախսել, նոր եկամուտ ակնկալել, բայց նկատում է, որ եթե այսպես շարունակվի ու ծախսն իր նպատակին չծառայի, ինքն էլ մյուսների նման հողագործությամբ զբաղվելն անիմաստ կհամարի։